մենք ընդամենը տվել ենք հետօրեզրական ակտի հասկացություն ենք ասել, ասել է, որ դա սահմանադրություն է, սահմանադրական օրենք է, օրենք։ Մենք ավելի շատ բացենք, որ ուղղակի պետք է ասենք, որ ազգային ժողովի կողմից ընդունված օրենք, ժողովի հարակային միջոցով ընդունված օրենք եւ այլն։ Տեսակը։ Դա դեռ ինչին է ուղված, դա ասած, կամ ենթարեզրական ակտը չեն կարող թվարկել, որովհետև ենթարկվական ակտ թեով կարող է ընդունել, դա այն սահմանադրական մարմիններն են, որոնք հետագայում օրենքով ունենան այդ դիազմությունը, այսպես մենք չենք կարող ասել, թե հետագայում որ օրենքով որ սահմանադրական մարմինը կտրվի այդ իրավասությունը կամ առհասարակ չի տրվի։ Հանրային քննարկում գլուխը տանել այդ տեղ առաջարկը ընդունելի է, մենք փորձենք ավելի հարմար դերձնել այս գլխի համար։ Ավելի բարձր իրավաբանական ուժ ունեցողը որն է։ Միգուցե մի ձևակերպում այո կարելի է տալ, թեպետ մենք նախագծից մշակելից եկել ենք այն կանխավարկածից, որ ավելի բարձր իրավաբանական ուժ տեսած իրավաբանական ուժ ունեցող արդեն իսկ խոսում է համանացության 6-րդ հոդվածից, որտեղ ասում են, թե ով ում պետք է համապատասխան, որ արդեն ուրախին պետք է համապատասխան։ Կագը անել հասկացության տակ, ասում առաջարկը ընդունելի է, մենք կարելի հասկացությունը տեղափոխենք երկրորդ հոդված։ Եթե պաշտպանական կարգով փաստաթղթեր չեն ներկայացվել փորձակցության, մենք այո կգնում ենք, որ եթե պաշտպանական կարգով արդյոք չի ներկայացվել փորձակցության, մենք տալիս ենք բացասական եզրակացություն, բայց դա չի նշանակում, որ իրենք չեն կարող նորից ներկայացնել մեզ, որովհետև կարող են իրենք դեպքեր, որ թեպետ եւ սահմանված կարգի թերի փաստաթղթեր են ներկայացրել, բայց դրանք բավարարում են, որպեսզի փորձակցական եզրակացություն այնուհանդերձ կարողանանք տալ։ Դրա համար այստեղ միած ձևականորեն հետ ուղարկենք ուղղակի բյուրոկրատիայի ապնան երկարանալու։ Անհետաձգելի համարվող օրենքները նշենք, որ դա կառավարության կողմից հաստատ կողմն է, ես կարծում եմ համալսարանի ճարտարապետը գրացել, որ կառավարության որոշմամբ անհետաձգելի համարվող օրենքներ, այսինքն օրենք անհետաձգելի եթե չէ սահմանադրությունը ասում, որտեղ կառավարությունն է որոշում։ Մինչ համայնքային միավորումների հետ կապված, ես կարծում եմ միջհամայնքային միավորումը ինքը առանձին սահմանադրական սուբյեկտ է, եթե օրենքով ստեղծվում է այդ սուբյեկտը, ինքը ինքնուրույնաբար է կարողանում իր իսկ ենթահանրական նորմատիվ ակտներ, այսինքն ստեղծել չեմ կարծում, որ դա պատվիրակում է համայնքի կողմից միջհամայնքային միավորմանը ենթահանրական նորմատիվ ընդունելու։ Հաջորդը անվավեր ճանաչելու հետ կապված, ասեմ, եթե խոսքը վերաբերում է այն մարմնի, որը ինքն է ընդունել եւ ինքն էլ անվավեր է ճանաչում, այսինքն ինքն էլ այստեղ կորոշի, թե երբ անից դա անվավեր կճանաչվի, այսինքն ինքը կաշկանդված չէ, հենց այդ պահից անվավեր ճանաչի, թե ընդունման պահից անվավեր ճանաչի։ Իսկ ինչ վերաբերում է սահմանադրական դատարանի կողմից օրինակ ակտը անվավեր ճանաչելուն, ապա այս հարցերը մանրամասը կարգավորված է սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքում, այնտեղ կա, որ կարող է ակտի անվավեր ճանաչելը հետաձգվել, եթե հարցեր բացվեն։ Ինչու ավելի վաղ է եւ ոչ ավելի ուշ է, այո, դուք իրավացի եք, մենք թողել ենք նույն կարգավորումը, այսինքն ինչ որ երկրորդով կարգավորումն է։ Մենք գտնում ենք, որ ակտը մշակող մարմինը պետք է աչառուժ լինի եւ նախագիծը վերելուց բերի փաթեթային կարգավորում, եւ քաղաքացիները պարտավոր չեն անգիր հիշել, որ նախկինում մեկ այլ օրենք, որը գործող է դաշի ուժի մեջ մտքում, այլ նորն է ուժի մեջ մտքում, անձը սովորելու է այնպես վարող է ամեն օր բացում այս օրենքը կարդում, օրենքը գրացել, որ գործող է, եւ ինքը իր համար այդ օրենքից վերցնում է դրույթները եւ իր բիզնեսը կազմակերպում է այդ օրենքով, բացում է, հետո մենք նոր օրենք է ընդունվել, որը լրի ուրիշ բան է ասում։ Մենք էլ բերը կթողենք այս քաղաքացու վրա, եթե գրենք, որ այդ ժամանակ երկու ակտերի միջև հակասության դեպքում գործելու է ավելի ուշ ակտը, եւ դա նաեւ վնասի հատուցման հարցեր են բարձրանալու, թե քաղաքացին դիմելու էլ ասելու է, որ դուք փաստորեն երկու օրենք ունեք, երկուսն էլ ուժի մեջ է, եւ ինձ պատահում է, որ ես պետք է հետևեմ երկու ուժի մեջ մտած օրենքների, որով շարժվում առաջ։ Դրա համար կարծում եմ ճիշտ է գործող կարգավորումը թողելն է, թեպետ շատ երկրներում հակառակ մոդելն է, որտեղ ասում են ավելի ուշ ընդունված ակտն է գերակա։
Պարզաբանում չեն տալիս, մենք դրել ենք, որ դատական կարգով պետք է միջազգի պարզաբանում տալ։ Կարծում ենք այստեղ այդ պարզաբանում է ինքը ավելի շատ ուղղորդող մեխանիզմ է, եւ չպետքի պարզաբանում չտալու համար անձը պարտադրի դատական կարգով, որպեսզի մարմինը տա պարզաբանում։ Չի տալիս անձը, ուրեմն ինքը կամ դիմում է վարչական դատարան, կամ շարժվում է այնպես, ինչպես որ ինքը ղեկավարում այդ ակտը։ Հա, ինչ վերաբերում է վերջին հարցին, հետ կանչել եմ փոխել պաշտոնական պարզաբանումը, կարող են որոշակի ակտերի բացակայության դեպքում այս ակտի պաշտոնական պարզաբանումը մի ձևով լինել, հետագայում ընդունում են մի շարք այլ իրավական ակտեր, որի ամբողջ տրամաբանությունը վերային, որ գործող օրենքը, որը գործող ակտը, որի վերաբերյալ պարզաբանում է տրվի, այլ հետ մեկնաբանվի։ Դրա համար պարզաբանում տվածը պետք է հնարավորություն ունենա, երբ պարզաբանումը հետ կանչի։ Իսկ մինչև այդ պարզաբանման շարժված անձը, որևիցե անձանց հետ կապված, որևիցե բացասական հետևանքներ չեն կարող առաջանալ։ Շնորհակալություն, ես հարցը տալիս ուզում եմ մի քիչ շեղվել բովանդակությունից եւ բարձրաձայնել դժգոհությունը, բայց այստեղ խնդրում եմ, չէ, ես հիմա եմ ասում, խնդրում եմ, հեսա տալիս, խնդրում եմ, ուրեմն որևէ մեկի, որ մի բան մեղադրում է, դա թշնամաբար չընդունվի, որտեղ ոչ մեկ ոչ Թոմասյանի ոստանն է ուզում քարտսի, ոչ էլ որևէտեղ, որ ասում են, չնայած Թոմասյանի պետքն է ասա այդ ու բայց մեր խնդրանք են անգերներ, խնդրում եմ, ընդունեք գործ ընկերներ որպես դիտողություն, ոչ թե թշնամական, ի՞նչ է նշանակում, ուրեմն մեր առաջ դրված ամիտով, որը այս պահին դա չի վճանարվում, պաշտոնապես, բայց հուսով ենք այս թերությունը հետագայում կողի, հիմա հարց, այնտեղ նախագծում օրենսդրական տեխնիկայի կանոնների հետ կապված կա, որ իրավական ակտում օտարալեզու տերմինները եթե օգտագործում են, ապա անպայման հայերեն համարժեքով, բայց այստեղ հիմա իմ տրամադրության տակ եղած օրինակի 52 հոդվածը, չգիտեմ էլ արեփոխված նախագծի որ հոդվածնա, գրվածը, որ այդ կոլիզիաների դեպքում, այսինքն միայն գլխի վերնագրում այդ համաշխարհային հայերենը գրված, բուն տեքստը պարոն Հովհաննեսյան դրված չի, խնդրում եմ, նկատի ունա, եւ առաջարկում եմ նաեւ ես, որ հիմա քննարկենք, որովհետեւ մենք փաստորեն մեծ մասը հիմնական վերջնական բովանդակությանը տեղյակ չենք, որ տանենք, հիմա ես ինձ ինչ-որ անհետաձգելի բան չի, որտեղ այնպեսի կարևոր օրենք բախտության դաշտում, ինչպեսի նորմատիվ իրավական ակտերի մասին օրենք, դա մեր ամբողջ օրենսդրության շարժը կարգավորող օրենքն է, ոչ կարևոր